Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լրատվական կենտրոնն է։ Այս ծրագրում առաջարկում ենք. Օտարերկրացիների համար հայ-թուրքական ցամաքային սահմանը բացելու մասին պայմանավորվածությունից մեկ շաբաթ անց վարչապետ Փաշինյանը այսօր հանձնարարեց կոորդինացված աշխատել թուրքական կողմի հետ համաձայնությունները հնարավորինս շուտ կյանքի կոչելու համար։ Բաքուն մերժում է զորքերը սահմանից հայելային հետ քաշելու Հայաստանի վարչապետի առաջարկը։ Անդրադառնալով սահմանագծման աշխատանքներին, Ադրբեջանի արտգործնախարարը նշել է, որ գործընթացը հեշտ չի լինելու։ Անցած տարվա ընթացքում Հայաստանում գնաճը երկնիշ թվերի է հասել, կառավարությունը չի բացառում, որ սննդամթերքի թանկացման հետևանքով Հայաստանում կարող է բարձրանալ աղքատության մակարդակը։ Բորիս Ջոնսոնը թողնում է Մեծ Բրիտանիայի վարչապետի և պահպանողական կուսակցության ղեկավարի պաշտոնները, իր մտերիմ պաշտոնյաներից մեկի կողմից սեռական ոտնձգությունների վերաբերյալ սկանդալից հետո։ Հնարավորինս շուտ պետք է իրագործել հայ և թուրք բանագնացների վերջին հանդիպման արդյունքում ձեռքբերված պայմանավորվածություններ այսօր կառավարության նիստին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մեկ շաբաթ առաջ Վիեննայում Ռուբեն Ռուբինյանի և Սերդար Քլչի հանդիպումից հետո հայտարարվեց ավելի քան 6 ամիս ընթացող բանակցությունների առաջին լուրջ արդյունքների մասին։ Հայտարարվեց, որ պայմանավորվածություն է ձեռքբերվել հնարավորինս շուտ բացել Հայաստան-Թուրքիա ցամաքային սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար, ինչպես նաև ուղիղ օդային բեռնա փոխադրումներ իրականացնել։ Նախորդ երեք հանդիպումների արդյունքում կողմերը միայն պայմանավորվել էին վերսկսել Հայաստան-Թուրքիա ուղիղ չվերթները։ Տեղակեք, որ Հայաստանի և Թուրքիայի հատուկ ներկայացուցիչները հայ-թուրքական վերջին պայմանավորվածությունից օրեր անց այսօր կառավարության նիստում վարչապետը հանձնարարեց հայաստանյան գերատեսչություններին կոորդինացված աշխատել Թուրքիայի պետական կառույցների հետ, որպեսզի ձեռքբերված համաձայնությունը հնարավորինս շուտ կյանքի կոչվի։ Անցած շաբաթ Վիեննայում Հայաստանի ու Թուրքիայի ներկայացուցիչների խորհրդարանի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանի և դեսպան Սերդար Քլչի 4-րդ հանդիպումից հետո Երևանն ու Անկարան հայտարարեցին, թե պայմանավորվել են հնարավոր ամենասեղմ ժամկետներում Հայաստան-Թուրքիա ցամաքային սահմանը հատելու հնարավորություն ապահովել երրորդ երկրների քաղաքացիների համար, մեկնարկել ուղիղ օդային բեռնափոխադրումները և սկսել այդ ուղությամբ անհրաժեշտ գործընթացները։ Հիմա շատ կարևոր է, որպեսզի մեր գերատեսչությունները Թուրքիայի համապատասխան գերատեսչությունների հետ աշխատեն, որովհետև քաղաքական պայմանավորվածությունը պայմանավորվածություն, բայց այդ աշխատանքից է կախված դրանց իրագործումը և իմ հանձնարարությունն է, որպեսզի կոորդինացված աշխատենք, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք իրագործել ձեռքբերված պայմանավորվածությունները։ Թե ինչ աշխատանքներ են իրականացվելու և ինչ ժամկետների մասին է խոսքը, Նիկոլ Փաշինյանը չհստակեցրեց։ Տրանսպորտային հարցերով զբաղվում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, այնտեղից խոստացան մանրամասներ ներկայացնել մի քանի օրից։ Հայաստանի հետ օդային և ցամաքային սահմանները Թուրքիան միակ օղմանիորեն փակել է 1993-ին, օդային սահմանը վերաբացվեց 95-ին և չնայած փակ ցամաքային սահմանին, Թուրքիան Հայաստանի հիմնական առևտրային գործընկերներից մեկն է։ Պաշտոնական վիճակագրության համաձայն անցած տարի երկկողմ առևտուրը կազմել է 73.5 միլիոն դոլար։ Կառավարությունում կարծում են, որ Թուրքիայի և Ադրբեջանի այդ սահմանների վերաբացումը լուրջ դրական ազդեցություն կթողնի Հայաստանի տնտեսության վրա, թեև էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն այսօր խուսափեց թվեր հնչեցնել։ Պատկերավոր ասած պետք է համեմատենք փակուղին խաչմերուկի հետ, թե ասենք որտեղ են ինչ-որ անշարժ գույք է կամ ինչ-որ բան ավելի թանկարժի խաչմերուկի վրա, թե փակուղու վերջը։ Հիմա մենք ըստ էության Հայաստանը փակուղուց դարձնում ենք խաչմերուկ։ Եվ բնականաբար սրա արդյունքում կունենանք շատ մեծ տնտեսական էֆեկտներ տարբեր առումներով, թե տնտեսական, թե տրանզիտային, բոլոր։ Գրեթե 50 տարի երկաթուղում աշխատած այսօր երկաթուղու վետերանների միության ղեկավար Լևոն Հակոբյանի խոսքով, և Թուրքիայի և Ադրբեջանի հետ երկաթուղային հաղորդակցության վերականգնումը տեխնիկապես կարճ ժամանակի հարց է, քանի որ հայաստանյան հատվածում Գյումրիից մինչև Թուրքիայի սահման կամ Երասխից մինչև Ադրբեջանի սահման վերականգնողական մեծ աշխատանքների կարիք չկա։ Որպես մասնակետ կարող եմ ասեմ, կարճ ժամանակ, շատ մի տարի չի տևի,
ավելի շատ դիտիր, 3 ամիս, 6 ամիս, այդպես կարող եմ ասեմ, կախվածա ֆինանսավորումից եւ կախվածա թե ինչ ձեւով։ Բայց այսօրվա դրությամբ գիծը գոյություն ունի, կա, բայց պետք է վերանորոգվի, որովհետեւ այդքան տարի փայտալ կոչքերը լրիվ ընդեղ ամբողջովին վատ վիճակում են գտնվում, ու այսօր չենք կարող դա շահագործենք, միչեվ մենք չպատրաստվենք դրան։ Ըստ Հակոբյանի, եթե Վանաձորը երկաթ գծով կապվի Ֆիոլետովոյին, մոտ 20 կիլոմետրանոց մի հատված ուժ ընթանում է Երևանից Իջևան գնացող երկաթուղին, իսկ այնտեղից բացվի դեպի Ղազախ գնացողը, ապա Թուրքիայի համար Կարս Գյումրի Վանաձոր Իջևան Ղազախ երկաթգիծը ավելի կարճ կլինի, քան Կարս Ախալքալակ Թբիլիսի Աղստաֆան։ Փորձառու երկաթուղայինը կարծում է, այսպես Երևանը կկարողանա տարածման շահավետ տարբերակ առաջարկել Անկարային ու Բաքվին։ Թուրքական սահմանի հարևանությամբ գտնվող գյուղերում ուշադրությամբ հետևում են Երևանի եւ Անկարայի ընթացիկ երկխոսությանը։ Թեև հիշում են հեռավոր 90-ականները, երբ կողմերը առևտուրային անում գնացքներ էին գնում գալիս, սակայն հատկապես վերջին պատերազմից հետո որոշ վերապահումներ կան։ Ազատությունը շրջել է մի քանի սահմանամերձ գյուղերով, լսել սահմանի մասնակի բացման վերաբերյալ հենց բնակիչների կարծիքը։ Հնարավոր է արդյոք վերսկսվի 30 տարի ընդհատված հարևանությունը։ Ճամփեն պիտի բացենք Թուրքիա։ Ռիսկեր թե հնարավորություններ Հայաստանի սահմանամերձ գյուղերում սահմանը մասնակի բացելու Երևանի եւ Անկարայի պայմանավորվածության վերաբերյալ կարծիքները տարբեր են։ Հարաբերությունների համար առավել բաց են Շիրակի մարզի սահմանամերձ գյուղերի բնակիչները։ Թուրքերի գիծն է սիկ։ Եսի ները իրանց է։ Իսկ նիկ մերն է։ Որական 2-3 հրես գնացքը կերտար գուկար։ Տոպ ուղևոր փոխադրեր, բան, տուրիստներ, դո բերներ կտեղա փոխեին, ես ռելիսները փայլում էին, սպես բան չկար։ Ախուրիկցի Սամվել Բադեյանի պապը Արևմտյան Հայաստանից է գաղթել եւ հաստատվել սահմանին ամենամոտ Ախուրիկում։ Ասում է պապը հույս ուներ մի օր վերադառնալ Կարսի իր տուն։ Բադեյանը ոգևորությամբ է ընդունել ցամաքային սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար բացելու եւ Հայաստան-Թուրքիա ուղիղ օթային բեռնափոխադրումներ սկսելու պայմանավորվածությունը։ Ինվաստ սահմանները ճիշտ է բաց չի եղել, բայց էլի առևտուրը կատարել են, շփվել են մարդիկ, ծանոթացել են։ Հետո իրանց պատվիրակությունները գոկար Գյումրի, մեր պատվիրակությունները կգնար իրանց մոտը, առևտուր էր, կազմակերպում էին։ Հիմա էլ, օրինակ, եթե ճանապարհը բացվի, ես ներգապային Ախուրիկի համայնքի բնակիչների համար ինձի թվում է, որ վադոր չի լինի։ Մարդիկ առևտուր կանեն, կգնան, գուկան։ Արավել զգուշավոր են Արմավիրի մարզի Մարգարա գյուղում, որտեղով անցնում է Հայաստանը Թուրքիային կապող ամենակարճ ավտոճանապարհը։ 44 օրյա պատերազմից հետո ասում են որոշակի վախեր ունեն։ Ինչ որտեղ համաձայն էինք, որ տամոժնյան բացվեր, երևի էս մեր գյուղի ժողովրդի համար, ընդհանրապես Հայաստանի համար լավ կլներ, առևտրի թե տնտեսական, թե նենց բանով լավ կլներ։ Բայց դա հիմա վախենում ենք, ճիշտ ասած, ես կոնկրետ համաձայն չեմ։ Հանգարտ պիտի պատահի Բաթումի նման բացել, ոնց որ Բաթումին Թուրքացա, մերն էլ Թուրքանա։ Այդե համաձայն չեմ։ Որ Թուրքը կա էս տունն առնի, փողի խաթեր կծախեն տունը, իսկ ով դե առնի Թուրքը։ Մեզի ձեռը տալ Թուրքը։ Ոչ միայն անվտանգության համար են մտահոգ, այլ նաև տնտեսական անհավասար մրցակցային պայմաններից են վախենում։ Ասում են, պարտանյութից մինչև ռոռոկում գյուղացին այսօր խնդիրների է բախվում, ինչպես է մրցելու Թուրքիայի նման մեծ երկրի շուկայի հետ։ Մեր ելածը չեն կարող մենք վաճառել։ Իրանք էլ որ բերեն լսել, այսինքն գյուղացինը ինչ անի։ Հենա կարտոշկա ունեմ դրած, հələ վաբշե չեմ անե, ասում են 100 դրամ։ 300 դրամով սերմ եմ առել։ Գերասերմի փողը չի հանում։ 72-ամյա Գերասիմ Դանելյանը կարծում է 1993-ից փակ սահմանի բացման հնարավորությունը այս անգամ իրատեսական է, այդ մտքին մի քանի օր առաջ է եկել, երբ տեսել է դեպի Մարգարա տանող ճանապարհի ասֆալտապատումը։ Այն որ գալիս է Եշմիածնից Մարգարա Մայրուղի։ Այս գյուղում է սահմանային Արաքսգետի վրա կառուցված 170 մետր երկարությամբ Մարգարայի կամուրջը, որը շահագործման է հանձնվել 1960-ականներին եւ արդեն շուրջ 30 տարի է փակ է։ Հենց դրանով է համայնքի կարևորությունը բացատրում Գերասիմ Դանելյանը։ Այն ինչի ամգում գետը կինոն տեսել եք։ Հա։ Այդ նույն կինոյի կարմուրջը ստեղ է, նմանակը Մարգարայում է, նույն կամարաձև այն
Կարուճը մարգարայում։ Այդ ամեն ինչը սարքի գցելու բանի համար ինչքան ժամանակ պետք կլինի այդտեղ։ Հիմիկվա պայմանում ընդ է տամոժնի, պատրաստա։ Այդ ես լստեմ։ Եթե ուզեն մի 10 օր ամեջ էդի կհավորենք ռեմոնտ արա չենքա։ Ոչ Երևանը, ոչ էլ Անկարան դեռևս չեն հստակեցրել, որոնք են իրենց պայմանավորվածությունների իրագործման համար նշվող ամենասեղմ ժամկետները եւ ինչու է սահմանը բացվում միայն երրորդ երկրների քաղաքացիների համար։ Սահմանամերձ գյուղերի համայնքապետերը եւս որևէ պաշտոնական իրազեկում մեկնարկող գործընթացների մասին չեն ստացել։ Բիզնես տեսակետից լավ է։ Ու կգնեմ, որ մնացած հարցերը ինչ վերաբերվում է լավին ու վադին, այդ արդեն մենք չենք կարող որոշել, մենք չենք կարող կնադական տալ համապատասխան ոլորտային մասնագետներին։ Սահմանամերձ գյուղի բնակիչների մի մասը եւս ճիշտ ապում գնահատականներ տալ սպասվող փոփոխություններին։ Դե արդեն չգիտենք ինչ կլինի։ Այս դողանին միտքը նպատակը դե երևի լավ կլինի, էլի։ Էժանություն կլինի։ Մի ժամանակ կուսեցուն կար, որ ինչ որ այստեղ պիտի շուկա լիներ, դա որ լիներ, ժողովրդի վիճակը մի քիչ կլավանա։ Ոնց են տրամադրված գյուղում ընդհանուր կողմերը։ Դու գյուղից իսկի խաբարել չեն, որ պիտի բացվի, փակվի։ Սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար բացելու պայմանավորվածությունը ձեռք է բերվել հուլիսի 1-ին Վիեննայում հայ եւ թուրք բանագնացներ Ռուբեն Ռուբինյանի եւ Սերդար Քլիչի 4-րդ հանդիպման ժամանակ։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը կլինի պաշտպանության նախարարի առաջին տեղակալ ազգային ժողովը այսօր իշխանական 58 պատգամավորների կողմ ձայներով ամբողջությամբ ընդունեց պաշտպանության մասին օրենքում կառավարության ներկայացրած փոփոխությունների փաթեթը։ Այն խորհրդանում ներկայացնում էր պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Վերջինս 3 հնարկումների ընթացքում անդրադարձել էր նաև ընդդիմադիր Հայաստան խմբակցության ղեկավար պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանին, հարց բարձրացնելով, թե ինչու է նա զանգահարել գլխավոր զինկոմի և դժգոհել ընդդիմադիր ակտիվիստներին զորահավաքների տանել։ Այսօր ազատության տաղավարում Կարլեն Ասլանյանի հետ զրույցում Սեյրան Օհանյանը պնդել է, որ էթիկայի ոչ մի կանոն չի խախտել։ Ես զանգահարել եմ զինվորական կոմիսարին հարցնելու համար, ինչ առանձնահատկություններ կան այսօրվա զորավակային այդ միջոցառումների իրականացման մեջ։ Որն է պատճառը, որ այդքան մեծ քանակությամբ մեր համակիրներ ընդգրկված են ցուցակներում, ծանոցագրեր են ստացել, որովհետև այդքան զուգատիպություն չի կարող լինել, և ես կարծում եմ, որ սա հետևությունն է պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանի Քոչարյանի ամիսներ առաջ այն խոսքի, որ Երևանի փողոցներում ընդդիմադիրներն են, տեսեք ինչպիսի կազմված պատրաստություն ունեն, նրանց պետք է բոլորին զորակոչել։ Զորակոչը, զորահավաքը պատիժ չպետք է լինի։ Եվ իմ խոսքի մեջ ես ասել եմ, այդպիսի ցուցում եղել է հատուկ ցուցակով զորակոչել։ Պաշտպանության նախարարի անուն չեմ տվել, և դա ինձ պետք էլ չի կյանքում, որովհետև ես այդ պաշտոնով անցել եմ, և ինքը ասել է, ոչ, այդպիսի ցուցում չի եղել, և ասել եմ, խնդրում եմ, ուշադիր եղեք այդ հարցերին, որովհետև այդպիսի զուգադիպություն չի լինի։ Իսկ ամենասարսափելին, ամենաբացասականն այն է, որ հարցերին պատասխանելու նշված հարցերը այդ մեր բարձրագույն ամբիոնից ներկայացնելու փոխարեն պաշտոնատար անձիկ պաշտպանության նախարարը հոխորտում է, թե ինչ իրավունք ունեք զանգահարելու, ասենք, գեներալներին եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ասել այսօրվա իշխանավորներին բոլորին, որ պատգամավորը, ընդ որում նաեւ ես որպես ֆրակցիայի ղեկավար, իրավունք ունեմ բանավոր, գրավոր, հարցեր, հարցապնդումներ անելու եւ դրանց պատասխանը ստանալու, ոչ միայն իշխանավորներին, ոչ միայն գեներալներին, այն հետ նույն Պապիկյանին, ինչ է նշանակում հոխորտալ և ասել դրա մեջ իրավական, չգիտեմ ինչ կա, հետապնդումներ պետք է անեն, իրենք իրենց տեղը պետք է իմանան, ընդ որում նաև ես իրավունք ունեմ յուրաքանչյուր մարդու հետ շփվելու, մանավանդ իմ ծառայեկից ընկերների հետ իմ խոսակցությունը եղել է, կա ու միշտ է լինելու է բարեկրթության բոլոր նորմերի մեջ։ Սեյրան Օհանյանի հետ հարցազրույցի ամբողջությամբ կարող եք դիտել մեր YouTube-յան էջում, շարունակենք անվտանգության թեման։
Ադրբեջանի արտգործնախարարն այսօր պաշտոնապես հայտարարել է, որ Բաքուն մերժում է զորքերս սահմանից հայելային հետ քաշելու Հայաստանի վարչապետի առաջարկը։ Փաշինյանը այդ մասին խոսել էր նախորդ տարվա մայիսից, երբ ադրբեջանական ուժերը մի քանի ուղությամբ խորացան Հայաստանի տարածքում։ Անդրադառնալով Հայաստանի այդ սահմանագծման աշխատանքներին, Բայրամովը նշել է, որ հեշտ գործընթաց չի սպասվում։ Պաշտոնական Բաքուն մերժում է զորքերի հայելային հետ քաշման Երևանի առաջարկը եւ հայտարարում, որ Հայաստանի հետ սահմանազատումը բարդ եւ ժամանակատար գործընթաց է լինելու։ Այսօր Բաքվի Ադահամալսարանում խոսելով Հայաստանի հետ բանակցությունների մասին, արտգործնախարար Ջեյհուն Բայրամովն ասել է, որ սահմանազատման հարցերով հանձնաժողովի ստեղծում ինքնին առաջընթաց է, բայց հաշվի առնելով Ադրբեջանի եւ Հայաստանի բարդ հարաբերությունները, այն հեշտ չի անցնի, քանի որ շատ զգայուն հարցեր կան։ Ադրբեջանի արտգործնախարարն ասել է, որ սահմանազատման հանձնաժողովի ստեղծումը դժվար է եղել, քանի որ Հայաստանը զորքերի հայլային հետ քաշման պայմաններ առաջ քաշել։ Հայաստանը առաջարկում էր լարվածության թուլացման ուղված քայլեր ձեռնարկել, մասնավորապես սահմաններից հետ քաշել զորքերն ու սահմանապահներին։ Ադրբեջանական կողմը սակայն հրաժարվել է դրանից, քանի որ սահմանների պաշտպանությունը ադրբեջանի պարտքն է եւ սահմանադրական իրավունքը։ Սահմանազատման գործընթացը պետք է անցկացվի բանակցային ճանապարհով, պատմական իրավաբանական փաստաթղթերի եւ մասնագետների ներգրավմամբ։ Պաշտոնական Երևանը զորքերի հայլային հետ քաշման առաջարկն արեց անցած տարի, երբ ադրբեջանական զինուժը ներխուժեց Հայաստանի ինքնիշխան տարածք Սյունիքի ու Գեղարքունիքի մարզերում։ Վարչապետ Փաշինյանն անցած տարի ասում էր, սահմանազատման աշխատանքներից առաջ զորքերի հետ քաշումը եւ սահմանագոտում դիտորդական առաքելության տեղակայումը թույլ կտա խուսափել միջադեպերից ու հրադադարի պարբերական խախտումներից։ Այս տարի արդեն հայտարարում էր, թե այս առաջարկը պնդել կարող էր ընկալվել որպես իրավիճակը փակուղի մտցնելու քաղաքականություն։ Բայրամովն այսօր խոսել է մայիսի 24-ին հայ-ադրբեջանական սահմանին սահմանազատման հարցերով հանձնաժողովների նախագահներ Մհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆայևի առաջին հանդիպման մասին եւ առանց հստակ ամսաթիվ ու վայր նշելու հայտնել, որ հանձնաժողովականների այլ հանդիպումներ էլ կլինեն։ Մայիսի 24-ի հանդիպմանը Հայաստանի ու Ադրբեջանի փոխվարչապետերը քննարկել էին հետագա համատեղ աշխատանքի կազմակերպչական հարցեր, պայմանավորվել էին, որ հաջորդ հանդիպումը կգայանա Մոսկվայում, բայց ժամկետները չէին հստակեցրել։ Սահմանազատման բարդ եւ երկարատև գործընթացի մասին խոսող Ադրբեջանի արտաքին գերատեսչության ղեկավարն այսօր միևնույն ժամանակ հայտարարել է, թե հետպատերազմական շրջանում նոր հնարավորություններ են բացվել ոչ միայն Ադրբեջանի, այլև ողջ տարածաշրջանի համար։ 44-օրյա պատերազմի ավարտից կարճ ժամանակ անց Ադրբեջանը ամենաբարձր նախագահի մակարդակով Հայաստանին առաջարկեց աշխատել խաղաղության պայմանագրի շուրջ։ Սա վկայում է, որ կա քաղաքական կամք ու հայացք դեպի ապագա, եւ Ադրբեջանը այս ուղությամբ գործնական քայլեր է ձեռնարկել։ Ջեյհուն Բայրամովի խոսքով Բաքուն պատրաստակամ է կարգավորել հարաբերությունները Երևանի հետ եւ բացել հաղորդակցական ուղիները տարածաշրջանում մնայուն խաղաղության հաստատման համար։ Այնուհանդերձ ընդգծել է, որ բանակցային գործընթացում մեծ առաջընթաց չկա։ Ես չեմ կարող ասել, որ շատ առաջ ենք գնացել, բայց առնվազն կա քննարկում։ Երկու կողմում տարբեր կարծիքներ են հնչում։ Անցած շաբաթ Հայաստանի վարչապետն էլ էր ընդունել, որ հայ-ադրբեջանական բանակցություններում մեծ առաջընթաց չկա։ Իր առցանց ասուլիսում Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանին էր մեղադրել խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներում խոչընդոտներ ստեղծելու նոր պատերազմի լեգիտիմություն ձևավորելու փորձերի համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանիի գլխավորած պատվիրակությանը։ Կառավարության փոխանցմամբ Ալի Շամխանին ընդգծել է, որ Իրանն անընդունելի է համարում տարածաշրջանում աշխարհաքաղաքական իրավիճակի փոփոխության որևէ փորձ եւ նշել, որ իր երկիրը եւս սատարում է ենթակառուցվածքների ապաշրջապակման գործընթացին պետությունների տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության պահպանման շրջանակում։ Այսօր ավելի վաղ Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղարը հանդիպել էր Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ զրույցի ընթացքում։ Գրիգորյանը շեշտել էր, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացում միջանցքային տրամաբանությամբ որևէ հարց չի քննարկվում։
Աշխատանքային այցով Մադրիդում գտնվող Հայաստանի արտգործնախարարը իր իսպանացի գործընկերոջ հետ հանդիպմանն անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի հակամարտությանն ու Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորմանը։ Ըստ Հայաստանի արտաքին գործերի նախարարության կարևորվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության միջնորդական դերը Արցախյան հակամարտության կարգավորման գործընթացի առաջմղման և տևական լուծում գտնելու գործում։ Իսպանիայի արտգործնախարար Խոսե Մանուել Ալբարես Բուենոն նշել է, որ Իսպանիան աջակցում է խաղաղ բանակցությունների միջոցով Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորմանը։ Միրզոյանն էլ իր հերթին հիշեցրել է Բաքվում պահվող հայ գերիների և Ադրբեջանի կողմից հայկական մշակութային ժառանգության ոչնչացման դեպքերի մասին։ Այդուհանդերձ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը կրկնել է, որ հայկական կողմը պատրաստ է խաղաղության պայմանագրի շուրջ բանակցել Ադրբեջանի հետ։ Ես գործընկերոջս հանգամանալից կերպով ներկայացրել եմ Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ստեղծված իրավիճակը և հայկական կողմի տեսլականը տարածաշրջանում անվտանգության և խաղաղության հաստատման վերաբերյալ։ Վերահաստատել եմ Հայաստանի դիրքորոշումը շարունակելու Ադրբեջանի բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման ուղղությամբ։ Սոցիալ-տնտեսական թեմաներին անդրադառնանք։ Օրեցօր սրվող սոցիալական խնդիրների ֆոնին այսօր պաշտոնապես հայտարարվեց, որ մեկ տարվա ընթացքում գնաճը երկնիշ թվերի է հասել։ Թեև կառավարությունում ասում են, թե ցանկացումների ազդեցությունը չեզոքացնելու համար աշխատատեղեր են ստեղծում, հաջորդ տարվա սկզբին նվազագույն աշխատավարձն են 7000 դրամով բարձրացնում։ Այդուհանդերձ էկոնոմիկայի նախարարը չի թաքցնում առաջին անհրաժեշտության ապրանքների, հատկապես սննդամթերքի ցանկացման հետևանքով Հայաստանում կարող է բարձրանալ աղքատության մակարդակը։ Հայաստանում գնաճն արդեն իսկ երկնիշ է։ Հրապարակված վերջին պաշտոնական տվյալներով 12 ամսյա գնաճը 10.3% է կազմել։ Քաղաքացիների գրպանին է հարվածում հատկապես սննդամթերքի թանկացումը։ Մեկ տարվա ընթացքում սննդամթերքի ու ոչ ալկոհոլային խմիչքների գները ավելացել են 17.1%-ով։ Վիճակագրական կոմիտեն նաև առանձին տվյալներ է ներկայացրել։ Այսպես, այս հունիսին 2021-ի նույն ժամանակահատվածի համեմատ շուրջ 18%-ով թանկացել է ալյուրը, հացը 20%, իսկ մակարոնեղենը գրեթե 30%-ով։ Տավարի միսը շուրջ 20%, ավելի քան 25%-ով պանիրը և այլն։ Ազատության հարցերին պատասխանած քաղաքացիներն առանձնացնում են առաջին անհրաժեշտության պարենային ապրանքների նկատելի թանկացումը։ Հազիվ յոլա եմ դեմ, ոնց պտի յոլա գնամ, ի վիճակի լինեմ, հնա ոչ թե գնամ մի կիլո կառնեմ, 5 կիլո կառնեմ։ Աշխատավարձները շատ սած է, գնաճն էլ բարձրանում է, մարդիկ ոնց կարան ապրեն։ Եթե մեր բանը պետք է համապատասխան մարդու կյանքի, առօրյա կյանքի հետ պետք է համապատասխան լինի, թե թոշակը, թե աշխատավարձը։ Չես տեսա ոնց եմ յոլա գնամ, ես տարիքին աշխատում եմ, որ օգնեմ իմ երեխեքին։ Ինչ է մտածում կառավարությունը գնաճի ու սրվող սոցիալական խնդիրների մասին։ Էկոնոմիկայի նախարարը չի թաքցնում։ Սննդամթերքի թանկացման հետևանքով Հայաստանը կանգնած է աղքատության մակարդակի ավելացման վտանգի առջև։ Պաշտոնական վերջին տվյալներով Հայաստանում գրեթե յուրաքանչյուր երրորդ նախքատ է։ Կառավարությունը այս առումով գիտեք մի քանի գործողություն է անում։ Առաջինը, ու գիտեք, որ մյուս տարվանից ըստ էության բարձրանալու են նվազագույն աշխատավարձերը, թոշակները։ Նախարարի խոսքով գնաճի ազդեցությունը չեզոքացնելու համար իշխանությունները նաև աշխատատեղեր են ստեղծում։ Կառավարության աշխատանքը և բարձր տնտեսական աճը, որ մենք ունենք, գիտեք, 10.2%, որը ըստ էության տարածաշրջանում ամենաբարձրերից մեկն է և աշխարհում ամենաբարձրերից մեկն է, պետք է ուղված լինի նրան, որպեսզի երկրում ապրող մարդիկ և բոլոր մարդիկ, կամ հնարավորինս շատ մարդիկ ապրեն ավելի լավ։ Եվ բնականաբար բարձր տնտեսական աճի արդյունքները կառավարությունը պետք է վերաբաշխի այնպես, որպեսզի աղքատությունը նվազի։ Կառավարությունն անցած շաբաթ որոշեց 68000 դրամ նվազագույն աշխատավարձը 2023 թվականից դարձնել 75000 դրամ։ Գործադիրը հնգամիա ծրագրով խոստանում է մինչև 2026 թվականը նվազագույն աշխատավարձը սահմանել 85000 դրամ։ Իշխանությունները հայտարարում են, հունվարի 1-ից կավելանան նաև կենսաթոշակները, առնվազն գնաճի չափով։ Կոնկրետ թիվ, սակայն, դեռ չեն նշում։ Բարձր գնաճի այս շրջանում շարունակում է արժևորված մնալ հայկական դրամը։ Մասնագետները կարծում են, եթե այս միտումը մի քանի ամիս էլ շարունակվի, այն կարող է մեղմացնել հետագա գնաճը։
Սահմանադրության օրվա արդիվ իշխանական պատգամավորները իրենց թիմակից ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի որոշմամբ շուրջ 500,000 դրամ պարգևավճար են ստացել։ Իշխող ուժի պատգամավորի որ ձեռքբերումն են նրանց պարգևատրման արժանացրել և որքանով է արդարացի ընդդիմադիր օրենսդիրներին դրանից զրկելու որոշումը։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները կրկին պարգևատրվել են։ Ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանը կարգադրել է սահմանադրության օրվա արդիվ միայն իր թիմակիցներին պարգևատրել 1 ամսվա աշխատավարձի չափով։ Պատգամավորների մաքուր աշխատավարձը մոտ 500,000 դրամ է, որ գործի համար են իշխանականներն իրենք իրենց շռայլ պարգևատրել, հարցնում են քաղաքացիները։ Դրանք առանձին կյանքով են ապրում։ Մեր ժողովը առանձին կյանքով էս։ Իրանք ստանում են, իրանք ինչ-որ բանում են։ Պարգևավճարը ստանում են այն ժամանակ, երբ որ բան են անում, արդյունքով աշխատանք են անում։ Ընտրել եք, գնացեք քաշեք այդ ընտրությունը, ով ընտրել է, իրանց թող գնա, իրանց ասի, ես ինչ կարող ասեմ։ Չէ, ես ոչ մեկին չեմ ընտրել։ Ազգային ժողովից փոխանցեցին, պարգևավճարի համար բյուջեից հատկացվել է մոտ 49 միլիոն դրամ։ Ազգային ժողովի խոսնակի կարգադրությունը չի վերաբերվում ընդդիմադիրներին։ Պատիվ ունեմ ու Հայաստան խմբակցության պատգամավորներին պարգևավճար չեն տվել։ Լիստերից բացակայել են, այդ պատճառով էլ չեն ստացել, իսկ իշխանականները ծանրաբեռնված են եղել, պարզաբանում են ազգային ժողովից։ Ընդդիմադիրները մայիսից խորհրդարան չեն գնում, նիստերին չեն մասնակցում, փողոցում ցույցեր ու անհնազանդության ակցիաներ են անում, պահանջում վարչապետ Փաշինյանի հրաժարականը։ Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանը կարծում է, պարգևավճարի բաշխման խտրական մոտեցումը ճնշում է ընդդիմադիրների նկատմամբ։ Դա խտրականություն է նաև եւ նաև դա, այսպես ասենք, քաղաքական բռնաճնշման դրսևորում է վերջին հաշվով, դրանք էլ են ապօրինի։ Այս ազգային ժողովը 1 տարվա ընթացքում արդեն 3-րդ անգամ է պարգևավճար ստանում, առաջին անգամն է, որ միայն իշխանականներն են ստանում։ Տվել ենք տարբեր հիմնադրամների, բարեգործական։ Ես իմ պարգևավճարը ստացել եմ, որտեղ ես ինձ համարում եմ աշխատող ազգային ժողովի պատգամավոր։ Իսկ որ ընդդիմադիրները չեն ստացել, պատգամավոր Վիլեն Գաբրիելյանը խնդիր չի տեսնում։ Պարգևավճարի որոշումը իրենք չեն ընդունել, ազգային ժողովի ղեկավարությունը։ Ավելին, Գաբրիելյանը կարծում է, որ ընդդիմադիրներին աշխատավարձից էլ պետք է զրկել։ Ես կարծում եմ, ընդդիմադիր պատգամավորներից ընդհանրապես իրենց ստացած աշխատավարձը պետք է հետ վերադարձնեն։ Իշխանականներից Արմեն Խաչատրյանին բարկացնում է շարքային քաղաքացիների, թոշակառուների ու պաշտոնյաների աշխատավարձի համեմատությունը։ Մեկ օրում հնարավոր չէ բոլորի հարցերը լուծել, ասում է պատգամավորը։ Սոցիալապես անարդարություն չկա, ով յուրաքանչյուր մասնագիտություն շուկայում ունի գնահատված իր աշխատավարձի մոտավոր չափը, յուրաքանչյուր մասնագիտություն, թե պետական կառավարման համակարգում, թե ոչ, բայց իհարկե թոշակառուներին էլ ենք բարձրացնելու։ Մի օրում ոչ մեկին հնարավոր չի բարձրացնել։ Պարգևավճարները արդար են, թե ոչ, կգնահատեն ընտրողները, ասում է իշխանականներից Հովի Կաղազարյանը, իսկ ընտրողների կարծիքները տարբեր են։ Էդ ի՞նչ են արել, որ այսքան փող պիտի ստանան։ Ի՞նչ են արել։ Մի հատ օրենք են ունենել, որ մենք լավ զգանք։ Բանակի մասին դուք վերջին անգամ երբ եք տեսել, որ օրենքներ ունենեն սահմանների հետ կապված։ Ոչ մի բան չեն արել, ուղղակի գալիս են, կնոպկեն սխմում են ու գնում են տները ու լավ փող են ստանում։ Թոշակառուների փողը մի քիչ ավելացնեն։ Ես էսենց որոշվել, ուրեմն պետք է վճարը պարգևատրվեն, այսինքն այդ վճարումը։ Ստումա նորմալ է։ Դպրոցներ կան, որ մտնելուց վախենում ես, կարող է փլվի վրեդ, հնարավոր չէ նորոգել։ Վերաքնիչ դատարանը վերացրել է առաջին ատյանի դատարանի որոշումը, որով վարչապետ Նիկոլ Փաշինյանը պետք է ներողություն խնդրել սահմանադրական դատարանի նախկին նախագահ Հրայր Թովմասյանից։ Սա 2 տարվա հնության պատմություն է, որի հիմքում մի գրչի լուսանկար է։ Փաշինյանը բացահայտել էր, թե սահմանադրական դատարանի նախագահն է իրեն նվիրել գրիչը որպես ամենատարօրինակ քծնանքի շողոքորթության վկայություն։ Թովմասյանը անհետևանք չէր թողել այս գնահատականը։ Վերաքնիչ դատարանն օրերս վճռել է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը սահմանադրական դատարանի նախկին նախագահ Հրայր Թովմասյանի հասցեին առած հայտարարությունները չի հերքի, քանի որ հնչեցրել է սեփական գնահատականը։ Այսպիսով վերաքնիչը բեկանել է շուրջ կես տարի առաջ առաջին ատյանի դատարանի կայացրած տրամագծորեն հակառակ որոշումը, որի համաձայն Հայաստանի ղեկավարը պետք է հերքեր իր այն հայտարարությունը, թե երկրի բարձրագույն դատական ատյանի ղեկավարը ծառայություններ է առաջարկել իշխանություններին։ Սահմանադրական դատարանի նախկին նախագահը սակայն չի նահանջում և ինքն էլ իր հերթին դիմելու է վճռաբեկ դատարան, պահանջել
Լով որ վարչապետը հերք իր խոսքերը, ազատությանը փոխանցեց փաստաբան Արթուր Հովանիսյանը։ Կարծում եմ, որ այո, կամ եղել է ուղղակի օրենչնշում, քաղաքական պատվեր չեմ կարող ասել անձամբ վարչապետի թեմ կոմից, բայց իմ կարծիքով այո եղել է քաղաքական պատվեր, որ ուղղակիորեն ամբողջությամբ մաքրել գործով եւ քաղաքացիական պատասխանատվություն ամբողջությամբ ազատել ծրպարտություն անող անձին։ Այս պատմությունը սկսվեց 2020 թվականի հունվարին, երբ վարչապետը իր Facebook-ի էջում մի գրչի լուսանկար հրապարակեց, գրելով, թե դա սահմանադրական դատարանի նախագահն է իրեն նվիրել ու գրիչը որակեց որպես ամենատարօրինակ քծնանքի շողոքորթության վկայություն։ Այս գրառումից մեկ օր առաջ էլ ասուլիսում պնդել էր, թե Թովմասյանը հեղափոխությունից հետո իր ծառայություններն է առաջարկել նոր իշխանություններին։ Հրայր Թովմասյանն այդ ժամանակ արդեն մեղադրյալ էր արդարադատության նախարարի պաշտոնը զբաղեցնելու տարիներին պաշտոնական լիազորությունները չարաշահելու հոդվածով։ 2018 թվականից սկսած, մայիսից, սկզբից ամենօրյա ռեժիմով, հետո ամեն շաբաթյա ռեժիմով, հետո ամեն ամսյա ռեժիմով Հրայր Թովմասյանը իր ծառայություններն է առաջարկել ինձ։ Այս գրիչը, որը շատ կուճուր դետալ է թվում, իրականում այս գրիչ հետ ամեն ինչի սիմվոլն է։ Այս հայտարարություններից մոտ կես տարի անց խորհրդարանի ընդունած սահմանադրական փոփոխությունների արդյունքում Հրայր Թովմասյանը կորցրեց սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը, բայց մնաց դատավոր։ Այս ընթացքում էլ Փաշինյանից պահանջում էր հերքել իր մասին արած հայտարարությունները։ Եվ եթե ամիսներ առաջ Արաչինատյանի դատարանը եզրահանգել էր, թե վարչապետ Փաշինյանը չի հիմնավորել, որ իր հնչեցրած արտահայտություններով չի զրպարտել Թովմասյանին, հետո արդեն վերաքնիչը հակառակ եզրահանգման է եկել ու վճռել Փաշինյանը իր կարծիքն է հայտնել։ Հրայր Թովմասյանի փաստաբանը տարակուսած է այս վճռից։ Քաղաքացիական օրենսդիրքը հստակ է գրած, որ եթե դու ինչ-որ մի բան ես ասում մեկ այլ անձի վերաբերյալ եւ օգտվում ես այլ տեղեկատվությունից, այսինքն այլ անձի խոսքից, օրինակ, դու ասելու ժամանակ պետք է բացահայտես այդ աղբյուրը։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Հրայր Թովմասյանը ծառայություններ է առաջարկել եւ այդ ասածը հիմնավորում էր կամ այդ ասածի հիմքում ընկած էր մեկ այլ անձի ասած, ինքը դա պետք է հետաքրքրամանակ բացահայտեց, որ թե հետագայում Հրայր Թովմասյանը մտներ դատարան ընդդեմ Փաշինյանի։ Դրանից հետո Ազգային ժողովի ներկայիս նախագահ Ալեն Սիմոնյանը ինտերվյու տար եւ ասել, որ ես եմ ասել Փաշինյանին մի տարի առաջ, որ ինձ էլ մեկ այլ անձ է ասել, որ ծառայություններ են առաջացել։ Այսինքն դուրս է գալիս բամբասահմանների հիման վրա մենք կարող ենք անձամբ զրպարտել։ Մինչդեռ վերաքննիչի դատավորները եզրակացրել են։ Նիկոլ Փաշինյանը ոչ թե տարածել է տեղեկատվություն Հրայր Թովմասյանի անձի մասին, այլ որոշակի փաստական հանգամանքների հաշվառմամբ եւ կարծիքի ազատ արտահայտման իրավունքի իրացմամբ իր գնահատականն է հնչեցրել նրա որոշակի գործողությունների վերաբերյալ։ Այսինքն նա իրացրել է իր կարծիքի ազատ արտահայտման, այլ ոչ թե տեղեկատվության տարածման իրավունքը եւ հետեւաբար չի կրել տեղեկատվության աղբյուրի բացահայտման պարտականությունը։ Սա Նիկոլ Փաշինյանի դեմ միակ գործը չէ։ Դատական տեղեկատվական համակարգի տվյալներով վարչապետ Փաշինյանի դեմ այժմ շուրջ 1 տասնյակ հայցեր կան զրպարտության, պատվին, արժանապատվությանը կամ գործարար համբավին պատճառած վնասահատուցելու բողոքներով։ Հայցորները հիմնականում նախկին պաշտոնյաներ են, այդ թվում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ու ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը։ Այդ 1 տասնյակից որևէ մեկով դեռ ուժի մեջ մտած որոշում չկա, որով վարչապետին պարտադրվել է հերքել իր իսկ խոսքերը։ Միջազգային թեմաներին անդրադառնանք։ Ռուսաստանը հայտարարել է Դոնբասում արտերը ժամանակավորապես դադարեցնելու մասին զինծառայողներին հանգիստ տալու պատճառաբանությամբ, այդուհանդերձ թնդանոթներն ամբողջությամբ չեն լռել։ Ռուսական ուժերը այսօր հարվածներ են հասցրել Դոնեցկի մարզում ուկրաինական ուժերի վերահսկողության տակ մնացող ամենախոշոր քաղաքի Կրամատորսկի կենտրոնին։ Ավելի վաղ այս շաբաթ Մոսկվան հայտարարել էր Ուկրաինայի Լուգանսկի շրջանի ամբողջական գրավման մասին։ Ռուսաստանը պաշտոնապես հայտարարել է Դոնբասում մարտերի ժամանակավոր դադարի մասին։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչը պարզաբանել է, որ զինծառայողներին հանգստանալու տնից նամակներ ու ծանրոցներ ստանալու հնարավորություն է տրվում։ Շաբաթվա սկզբին պաշտպանության նախարարը նախագահին զեկուցել էր Ուկրաինայի Լուգանսկի շրջանի ամբողջական ազատագրման մասին, Վլադիմիր Պուտինն էլ հրամայել էր զինվորականներին հանգստանալու ժամանակ տալ։ Դոնբասում ռուսական ուժերի ժամանակավոր դադարի մասին տեղեկությունը հաստատում է նաև բրիտանական հետախուզության
ընկերությունն ու ամերիկացի ռազմական գործագետները։ Սա իհարկե չի նշանակում, որ ռուսները դադարել են հարվածներ հասցնել ուկրաինական տարբեր շրջանների ուղղությամբ։ Երեք մասնավորապես նրանք հրթիրակոծել էին հայտնի Զմեյին կղզին, որից ավելի վաղ հեռացել են։ Ուկրաինացի զինվորականներն էլ իրենց հերթին կարողացել են Ուկրաինայի պետական դրոշը տեղադրել այս պատերազմի խորհրդանիշը դարձած կղզում։ Ռուսական ռազմանավ հիշիր Զմեյին կղզին Ուկրաինայի գրությամբ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչի զեկույցն այսօր հիմնականում նվիրված էր ուկրաինական բանակի կորուստներին։ Իգոր Կանաշենկը վպնդում էր, թե Կիևի կորուստներն այնքան մեծ են, որ զինվորները ռազմիդաշտ են վերադառնում առանց պատշաճ բուժում ստանալու։ Руководство вооружённых сил Украины отдан приказ о сокращении сроков лечения раненых военнослужащих и направлении их без прохождения реабилитации։ Ուկրաինայի զինված ուժերի ղեկավարությունը հրաման է արձակել կրճատել վիրավոր զինծառայողների բուժման ժամկետները եւ հետ ուղարկել նրանց առանց վերակազմողական փուլի մարտական շրջաններում ստորաբաժանումների կորուստները փոխհատուցելու համար։ Իր հերթին Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին 3-3-ան իր տեսաուղերձում ասել է, թե հրետանին, որը Ուկրաինան ստացել է արևմտյան գործընկերներից, ազդեցություն է ունեցել մարտի դաշտում։ Нарешті відчувається, що дуже потужно запрацювала західна артилерія։ Վերջապես զգացվում է, որ արևմտյան հրետանին այն զենքերը, որը մենք ստացել ենք մեր գործընկերներից, շատ ուժգին աշխատել են։ Շվիչուտնուխ ուդարև պոսկլադախ տեինչխ տոչկխ։ Ըս Զելենսկու ուկրայինացի զինվորականները նկատելի հարվածներ են հասցրել պահեսներին և այլ կետերին, որոնք կարևոր են ռուսական կողմի նյութատեխնիկական ապահովման համար, իսկ դա զգալիորեն նվազեցնում է ռուսական բանակի հարձակողական ներուժը։ Ռուսական ուժերն այսօր նաև հարվածներ են հասցրել Դոնեցկի մարզի ուկրաինական ուժերի վերահսկողության տակ մնացող ամենախոշոր քաղաքի Կրամատորսկի կենտրոնին։ Քաղաքի ղեկավար Ալեքսանդր Գոնչարենկոն ասել է, թե զոհեր կան։ Ավելի վաղ բրիտանացի և ամերիկացի ռազմական փորձագետները նշում էին, թե ռուսները պատրաստվում են Սլավյանսկի ուղությամբ մեծ հարձակման, և հաջորդ խոշոր մարտերը Դոնբասում լինելու են հենց Սլավյանսկում։ Սլավյանսկի քաղաքապետ Վադիմ Լյախը ազատության նստայիշը վրեմե ծրագրին պատմել է, որ ռուսական ուժերը այժմ գտնվում են քաղաքից 10-ից 20 կիլոմետր հեռավորության վրա։ Երեք Դոնեցկի մարզային իշխանությունները կոչ էին արել մարզում մնացած քաղաքացիներին դուրս գալ իրենց բնակավայրերից ռուսական զորքի թիրախ չդառնալու և Ուկրաինայի ռազմական ուժերին չխանգարելու համար։ Լյախը սակայն ասում է, թե մինչ պատերազմ 100 000 բնակչություն ունեցող Սլավյանսկում այսօր դեռ 23 000 բնակիչ է մնացել։ Да, эвакуация продолжается каждый день. Вот она активизировалась последние дни. Արանումը շարունակվում է ամեն օր։ Վերջին օրերին այն ակտիվացել է։ Անընդհատ հորդորում են մարդկանց հեռանալ, քանի որ քաղաքում դեռ շատ մարդիկ կան, բնակչության 1/4-ը հայտնվում երեխաներ։ Ավտոբուսները ամեն օր նրանց տանում են Դնեպրի ուղությամբ, սա անվտանգ ուղություն է։ Ցավոք մարդկային մայրը քաղաքից հեռանալու խթան են հանդիսանում։ Այս ամբողջ ընթացքում զոհվել է 17 մարդ, վիրավորվել 67-ը։ Стимулом для такого отъезда являются человеческие смерти. За время агрессии, вот за вот эти все это время у нас погибло 17 человек, 67 получили ранения. Ու մինչ ռազմիդաշտում ռուսական բանակը տակտիկական դադար է վերցրել, իշխանությունները փորձում են ռուսական տնտեսությունը հարմարեցնել պատերազմին առանց համընդհանուր մոբիլիզացիա հայտարարելու։ Պետդուման 3 ընդունել է տնտեսության մեջ հատուկ միջոցներ մտցնելու իշխանությունների իրավունքի մասին օրենքը։ Այն իշխանություններին թույլ կտա ձեռնարկությունների աշխատակիցներին, օրինակ, աշխատանքի կանչել աշխատանքային ժամից հետո, վերագործարկել մոբիլիզացիոն կարողություններն ու հնարավորությունները, ինչպես նաև պետական պահուստից թանկարժեք իրեր օգտագործել ռազմական օպերացիայի համար։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի փորձագետների գնահատմամբ այս օրենքի ընդունումը վկայում է այն մասին, որ պատերազմ սկսելուց 4 ամիս անցել Կրեմլը չի ուզում պաշտոնապես պահեստազորայինների զորահավաք հայտարարել, քանի որ դա ցավոտ թեմա է ռուսաստանյան հասարակության համար։ Ըստ ամերիկացի ռազմական վերլուծաբանների, օրենքը թույլ կտա ռուսաստանի իշխանություններին պաշտոնապես չընդունել, որ Ուկրաինայի դեմ լայնածավալ պատերազմ է վարում եւ արդեն 4 ամիս է չի կարողանում հաղթել զորքերի եւ սպառազինության քանակով իրենց մի քանի անգամ զիջող ուկրաինական բանակին։ Հայաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի փաստաբանները հայտարարել են, որ նրա առողջական վիճակը ծայրահեղ ծանր է և անհրաժեշտ է բուժում արտերկրում։ Հայաստան վերադառնալուց հետո արդեն մոտ 1 տարի բանտում գտնվող Սաակաշվիլին մայիսի 12-ին տեղափոխել էին քաղաքացիական հիվանդանոց։ Ծածկաշրջանային և միջազգային այլ ուշագրավ թեմաները դիտեք ամբողջ տեսաշարով։
Ռուսաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովը եւ Մևլութ Չավուշօղլուն այսօր հանդիպել են Ինդոնեզիական Բալի կղզում մեկնարկած մեծ 20-յակի համաժողովի շրջանակներում, այս մասին տեղեկացնում է Ռուսաստանի արտգործնախարարությունը, նշելով, որ նախարարները քննարկել են միջազգային եւ տարածաշրջանային օրակարգին վերաբերող մի շարք հարցեր, հիմնական շեշտը դնելով ուկրաինական զարգացումների վրա։ Հանդիպման ընթացքում վերահաստատվել է Ռուսաստանի սկզբունքային դիրքորոշումը, ըստ որի արևմուտքի կողմից Կիևի վարչակազմի միլիտարիստական հավակնությունների հետագա աջակցությունը անթույլատրելի է, նշված է ռուսական դիվանագիտական գերատեսչության տարածած հաղորդագրության մեջ։ Թուրքիայի արտգործնախարարության մամուլի հաղորդագրության համաձայն Բալիում կայացած հանդիպման ժամանակ Լավրովն ու Չավուշօղլուն քննարկել են նաև աշխարհում պարենային անվտանգության ապահովմանը վերաբերող հարցերն ու Սիրիայում ստեղծված կացությունը։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը երկրի պետական էներգետիկ գազմունայի գազընկերության ղեկավարությանը հանձնարարել է զբաղվել երկրում արդյունահանված գազի արտահանման ուղիների դիվերսիֆիկացմամբ եւ այդ նպատակով ներդրողների փնտրտուքով։ Առաջնայինը տրանսկասպիական երթուղին է, հանձնարարում են մշակել դրա իրագործման օպտիմալ տարբերակն, այդ թվում Թենգիզ հանքավայրում իրականացվող ծրագրերի ներդրողների ներգրավմամբ։ Տոկաևի խոսքերն է փոխանցում Ղազախստանի նախագահի պաշտոնական կայքը։ Ներգակիրների արտահանման տրանսկասպիական երթուղու նախագծի համաձայն նախատեսվում է Ղազախստանում եւ Թուրքմենստանում արդյունահանված գազը եվրոպական շուկաներ արտահանել Կասպի ծովի հատակով դեպի Ադրբեջան եւ Վրաստան, շրջանցելով Ռուսաստանի տարածքը։ Իրանական լրատվամիջոցները հաղորդում են Թեհրանում հավատարմագրված մի շարք արևմտյան դիվանագետների լրտեսության մեղադրանքով ձերբակալության մասին։ Ֆարս լրատվական գործակալության փոխանցմամբ ձերբակալություններն իրականացրել է Իրանի ամենաազդեցիկ ուժային կառույցը՝ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը։ Նույն աղբյուրի փոխանցմամբ ձերբակալվածների մեջ է նաև Թեհրանում Մեծ Բրիտանիայի դեսպանության աշխատակիցներից մեկը, որին ըստ հեղափոխության պահապանների կորպուսի արտաքսել են երկրից։ Պաշտոնական Լոնդոնը կտրականապես հերքել է իրանական իշխանությունների տարածած այս տեղեկությունները, դրանք մեջբերում ամբողջությամբ կեղծ որակելով։ Ամերիկյան եւ բրիտանական հատուկ ծառայությունների ղեկավարները վստահ են, արևմուտքին սպառնացող ամենալուրջ երկարաժամկետ վտանգը չինականն է։ Նախորդին Լոնդոնում Միացյալ Թագավորության անվտանգության ծառայության ղեկավարի հետ համատեղ ասուլիսի ժամանակ այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների հետաքննությունների դաշնային բյուրոյի ղեկավար Քրիստոֆեր Ռայը։ We consistently see that it's the Chinese government. Մենք շարունակաբար տեսնում ենք, որ չինական կառավարությունն է, որ լրջագույն երկարաժամկետ սպառնալիք է հանդիսանում մեր տնտեսության եւ ազգային անվտանգության համար։ Չինական կառավարությունը հակված է գողանալ ցանկացած արևմտյան տեխնոլոգիա, որ նպաստում է ձեր ընկերության հաջողությանը, օգտագործել այն վնասել ձեր ընկերությանը եւ գերիշխանություն հաստատել շուկայում, հայտարում էր հետաքննությունների դաշնային բյուրոյի տնօրենը։ And dominate your market. Բայց խոսքով փորձագիտական շրջանակներում արկահույսերը, թե Չինաստանի տնտեսական զարգացումն ի վերջո կհանգեցնի այդ երկրի ժողովրդավարացմանը, չեն արդարացել։ Փոխարենը Չինաստանի կոմունիստական կուսակցությունը շահունի մեր ժողովրդավարական մեդիայում եւ իրավական համակարգում, ցավոք սրտի ոչ թե ընդթորինակելու, այլ դրանք սեփական շահերին ծառայեցնելու առումով, հայտարում էր հետաքննությունների դաշնային բյուրոյի ղեկավարը։ Գերմանիան պետք է անի ամեն ինչ ռուսական էներգակիրներից իր կախվածությունը նվազեցնելու համար։ Վերականգնվող էներգիայի ընկերակցության չորեքշաբթի երեկոյան Բեռլինում կայացած համաժողովի ժամանակ հայտարարել է Գերմանիայի դաշնային կանցլեր Օլաֆ Շոլցը։ Deutschland hat sich zu lange und zu einseitig auf Energielieferung aus Russland verlassen. Գերմանիայի ռուսական էներգակիրներից կախվածությունը չափազանց երկար է շարունակվում եւ չափազանց միակողմանի է։ Այսօր մենք պետք է ինքներս մեզ հստակորեն ասենք, Ռուսաստանը էներգակիրները որպես զենք է օգտագործում։ Որևէ մեկը չի հավատում, որ ռուսական գազի մատակարարումները Եվրոպան վազում են միայն տեխնիկական պատճառներով, այդ իսկ պատճառով շատ կարևոր է, որ մենք հնարավորինս արագորեն կարողանանք նվազեցնել մեր կախվածությունը ռուսական էներգակիրներից, միաժամանակ չվնասելով մեր էներգետիկ անվտանգությունը, հայտարում է Շոլցը։ Արդեն մի քանի շաբաթ է, ինչ ռուսական գազի հյուսիսային հոսք 1 գազատարով իրականացվող մատակարարումները արևմտյան Եվրոպա նվազում են։ Ռուսական Գազպրոմ ընկերությունը պնդում է, որ դրա պատճառը արևմտյան պատժամիջոցների հետևանքով ցակած տեխնիկական խնդիրներն են։ Եվրամիության ղեկավարությունը հայտարարում է, որ Մոսկվայի ներկայացրած պատճառաբանությունների հանդեպ հավատ չի տածում։
Եվ ծրագրի վերջում անդրադառնանք միջազգային գլխավոր թեմային։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը հրաժարական տվեց։ Նա թողնում է նաև պահպանողական կուսակցության ղեկավարի պաշտոնը։ Ջոնսոնը հայտարարել է, որ կշարունակի կատարել վարչապետի պարտականությունները, քանի դեռ կուսակցությունը նոր ղեկավար չի ընտրել։ Բազմաթիվ ճգնաժամեր հաղթահարած Ջոնսոնը թողնում է Մեծ Բրիտանիայի վարչապետի պաշտոնը իր մտերիմ պաշտոնյաներից մեկի կողմից սեռական ոտնձգությունների վերաբերյալ սկանդալից հետո։ Բորիս Ջոնսոնը այսօր հրաժարական տվեց։ Նա հայտարարությամբ հանդես եկավ Դաունին Սթրիթի պաշտոնական նստավայրի մոտ, որտեղ ժամեր առաջ հավաքված լրագրողները սպասում էին նրա հրաժարականի խոսքին։ Այստեղ էր նաև նրա ընտանիքը, Քերի Ջոնսոնը, փոքր երեխան գրկին, քաղաքացիների մի մեծ խումբ, որ երաժշտությամբ և երգելով ճանապարհեցին վարչապետին։ Բորիս Ջոնսոնը ասաց, որ հրաժարական է տալիս ընդունելով գործընկեր նախարարների և պահպանողական կուսակցության օրենսդիրների կոչերը։ Good afternoon, everybody. Good afternoon. Հստակ է, որ պահպանողական կուսակցության խորհրդարանական խմբակցության կամքն է, որ լինի կուսակցության նոր առաջնորդ և հետևաբար նոր վարչապետ։ Եվ ես համաձայն եմ խորհրդարանական մեր ղեկավար Գրեհեմ Բրեդլիի հետ, որ նոր առաջնորդի ընտրությունը պետք է մեկնարկի հիմա։ Ժամանակացույցը կհրապարակվի հաջորդ շաբաթ։ Այսօր ես նշանակել եմ կառավարության կաբինետ, որը կաշխատի մինչև նոր առաջնորդը ստանձնի պաշտոնը, հայտարարեց նա։ Բորիս Ջոնսոնն ասաց, որ կշարունակի կատարել Բրիտանիայի կառավարության ղեկավարի պաշտոնը մինչև իշխող պահպանողականների նոր առաջնորդի ընտրությունը։ Հրաժարական իր խոսքում Ջոնսոնը նաև ասաց, թե հպարտ է իր կառավարության ձեռքբերումներով Բրեքզիթի իրականացումից մինչև Եվրոպայի հետ հարաբերությունների կարգավորում, COVID-ի համավարակի ժամանակ Եվրոպայում ամենաարագն է ապահովվել վակցինան, ամենաշուտն են դուրս եկել կարանտինից, իսկ վերջին ամիսներին Ուկրաինայում Պուտինյան ագրեսիան դիմակայելու առաջատարն են։ And in the last few months leading the West in standing up to Putin's aggression in Ukraine. Կարճ ուղերձով դիմելով Ուկրաինայի ժողովրդին Բորիս Ջոնսոնը նաև հավաստիացրեց, որ չնայած իր պաշտոնակությանը, Միացյալ Թագավորությունը շարունակելու է աջակցել ուկրաինացի ժողովրդին ռուսական ներխուժմանը հակազդելու համար։ Բրիտանացի մի շարք գործիչներ պահանջում են, որ Բորիս Ջոնսոնը անհապաղ հեռանա նաև վարչապետի պաշտոնից, չմնա միջև պահպանողականների նոր առաջնորդի ընտրությունը, բայց հրաժարականի հայտարարությունի ժամեր անց անցումային ժամանակավոր կառավարությունը իր առաջին նիստն է անցկացնում։ Բորիս Ջոնսոնի հետ կապված նախկին պատմությունները, հակասական հայտարարությունները, մասնավորապես COVID-ի համավարակի ժամանակ հավաքներին մասնակցելը ներվում էին միջազգային լարված իրավիճակի պատճառով, բայց այս անգամ քաղաքական ճգնաժամը շատ խորացավ նրա ստախոսության պատճառով։ Christopher Pincher. Thank you. Բորիս Ջոնսոնը իր կուսակցության անդամներից Քրիս Փինչերին նշանակել էր մի շարք պատասխանատու պաշտոնների, իմանալով, որ նա տարիներ շարունակ սեռական ոտնձգություններ է կատարել գործընկեր տղամարդկանց հանդեպ։ Այդ մասին կառավարության գրասենյակը նաև պաշտոնական բողոքներ էր ստացել։ Երբ այդ սկանդալը բացահայտվեց, Բորիս Ջոնսոնը փորձեց արդարանալ, թե իր կուսակցի պահվածքի մասին չի իմացել, բայց հետո ստիպված ներողություն խնդրեց։ Նրա ստախոսությունից վրդովված կառավարության անդամները մի քանի օրվա ընթացքում մեկը մյուսի ետևից հրաժարականներ տվեցին։ Նրանց թիվը հասել էր մի քանի տասնյակի։ Կառավարության դժգոհ անդամներին միացել են նաև պատգամավորները։ Ջոնսոնից երես թեքեցին նույնիսկ նրանք, ովքեր նախկինում պաշտպանում էին նրան։ Thank you all very much. 58-ամյա Բորիս Ջոնսոնը պահպանողականների առաջնորդ և Բրիտանիայի վարչապետ էր դարձել 2019-ին, երբ Բրեքսիթի ձգձգումների պատճառով հրաժարական տվեց նախկին վարչապետ Թերեզա Մեյը։ Բորիս Ջոնսոնը հրաժարական է տալիս պաշտոնավարման 3-րդ տարում։ Հետևեք լուրերին այցելելով ազատություն.am կայքեջը կամ սոցիալական մեր հարթակներ, իսկ այսօրվա համար այսքանն է ինքնախատեսել։ Հաջողություն։